Մարտի վերջին Թուրքիայում կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունը փորձություն է դառնալու վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանի համար։ Թուրքագետ Գևորգ Պետրոսյանը նման կանխատեսում անելիս հիմք է ընդունում Անկարայում թափառած բողոքի ակցիաները։ Սա ցույց կտա, թե Գեզի դեպքերից հետո, կոռուպցիոն սկանդալից հետո, Գյուլենի այդ տարաձայնություններից հետո Թայիփ Էրդողանի գլխավորած քաղաքական ուժը որքանով է պահել ընտրազանգվածը։ Քաղաքական ուժը, որը կհաջողի տեղական ինքնակառավարման ընտրություններում ռեալ շանսեր կունենա հաղթելու ամռանը Թուրքիայում առաջին անգամ անցկացվելիք նախագահի ընտրություններում։ Հիմնական պայքարն ընթանալու է գործող նախագահ Աբդուլա Գյուլի, վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանի և ընդդիմադիր ժողովրդի հանրապետականներ կուսակցության նախագահ Քեմալ Քլլչադողլու միջև։ Ընդդիմությունը նման լիդեր չունի, որը կարողանա Գյուլի հետ կարողանա մրցակցի։ Ներկայում կարծում եմ Էրդողանը առայժմ ավելի առաջ է։ Ում ընտրությունն է ավելի ձեռնտու Հայաստանին։ Էրդողանը բավականին բացական է տրամադրված Հայաստանի հարաբերությունների կարգավորմանը։ Ինքը մշտապես փորձում էր այն կապել Արցախի հարցի հետ։ Քլեջդարոğlu-ի քեմալիստական կուսակցությունը եւ այդ քեմալիզմի քեմալիստական գաղափարախոսության հիմքում ընկած է նաեւ հայատյացությունը։ Անկախ ընտրությունների արդյունքներից Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերություններն առաջիկայում փոփոխվելու միտում կարծես չունեն։ Ով Էրդողանը կլինի, թե Գյուլը, չեմ կարծում, որ սկզբունքային փոփոխություններ կլինեն։ Հայաստանցի փորձագետների գնահատմամբ հայկական հարցը նախընտրական արշավի ժամանակ ամենայն հավանականությամբ չի քննարկվի։ Թուրքիան առաջնային շատ ավելի անլուծելի խնդիրներ ունի։